Ես համակարգչային ծրագրավորող եմ, երկար եմ նստում համակարգչի դիմաց։ Լսել եմ, որ համակարգիչը բացասաբար է ազդում սեռական օրգանների վրա։ Խնդրում եմ ասեք, դա այդպես է, թե ոչ։ Այստեղ պատճառը ոչ թե հենց համակարգիչն է, այլ մարդու կենսակերպը։ Ապացուցված է, որ պասիվ սակավաշարժ կենսակերպ ունեցող մարդկանց մոտ սովորաբար լինում են սեռական որոշ խնդիրներ։ Այդ իսկ պատճառով, եթե դուք համակարգչային ծրագրավորող եք կամ որևէ այլ աշխատանքով եք զբաղվում, որի պատճառով քիչ եք շարժվում, ապա խորհուրդ կտայի յուրաքանչյուր 40-50 րոպեն մեկ ընդմիջել ձեր աշխատանքը եւ քայլել մոտավորապես 5 րոպե։ Մեխանիզմը շատ պարզ է։ Սակավաշարժության ընթացքում սեռական օրգաններում արյուն քիչ է գնում, այսինքն հետևաբար եւ թթվածին քիչ է գնում, հետևաբար նաեւ տեղի է ունենում սեռական օրգաններում արյան կանգ, որը կարող է բերել բորբոքային պրոցեսների առաջացմանը։ Հետևաբար այդ ամենից զերծ մնալու, ինչու՞ չէ նաև ավելորդ քաշի կուտակումից խուսափելու համար խորհուրդ կտամ նման դեպքերում յուրաքանչյուր մոտավորապես 40-50 րոպեն մեկ ընդմիջել ձեր աշխատանքը եւ քայլել մոտավորապես 5 րոպե։